Հայկական զինուժը կանխել է դիվերսիոն ներթափանցման փորձ, հակառակորդը կորուստ ներկրելով ետ է շպրտվել ելման դիրք։ Վերանայվում է անշարժ գույքի արկման համակարգը, վարչապետը առաջարկել է համապատասխան հայեցակարգ մշակել։ Խորհրդարան ընդունել է նախորդ օրը քննարկված օրինագծերը, ազգային ժողովում շարունակվում է լիագումար նիստը։ Իդլիբում հարաբերական անդոր է հաստատված, դա պայմանավորված է Պուտին-Էրդողան բանակցության արդյունքներով։ Չինաստանում նվազել է կորոնավիրուսից մահվան դեպքերի թիվը, նոր տվյալներ վարակագիրների և ապակինվածների մասին։ Տեսակետներ դատական օրենսգրքի փոփոխությունների վերաբերյալ Բարգավաճ Հայաստան խմբակցության դիրքորոշումը ըստ Գագիկ Ծառուկյանի։ Ծաղկաձորում չկան խուճապային տրամադրություններ, հիմքային խմբակցության անդամ իր տպավորություններն է պատմում լրագրողներին։ Բարև ձեզ, եթերը շարունակում է Հորիզոնը։ Այսօր հարավության ժամը 5:30-ի սահմաններում Հայաստանի հյուսիսարևելյան ուղղությամբ տեղակայված մարտական դիրքերից մեկի ուղղությամբ ադրբեջանական զինծառայողները դիվերսիոն ներթափանցման փորձ են ձեռնարկել։ Դիրքապահ անձնակազմի գրագետ գործողությունների շնորհիվ հակառակորդը կորուստներ տալով հետ է շպրտվել ելման դիրք, թողնելով զինամթերք և ականորսիչ սարք։ Հայկական կողմը կորուստներ չունի, թեթև վիրավորում է ստացել մեկ զինծառայող։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Արծրուն Օվանիսյանը տեղեկացնում է, որ ադրբեջանական սահմանապահ զորքերի ստորաբաժանումները Տավուշի հատվածում կրկին դիմել են Սադրիչ գործողությունների։ Օվանիսյանը գրել է, որ արդեն մի քանի օր է նույն ուղղությամբ ադրբեջանական սահմանապահ ստորաբաժանումները կրակում են մեծ տրամաչափի գնդացիրներից։ Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները որպես կանոն դրսևորում են զսպվածություն, սակայն թիրախային կրակոցները անպատասխան չեն մնալու։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտ քննարկվել են անշարժ գույքի հարկման համակարգի վերանայման ուղղությամբ ներկայացված առաջարկությունները, դրանք վերաբերել են բնակարանների, հասարակական արտադրական տարածքների, ավտոտնակների չկառուցված հողամասերի գույքի հարկի դրույքաչափերին։ Փոփոխությունների արդյունքում ակնկալվում է հանրապետությունում ներդնել անշարժ գույքի արդյունավետ գնահատման և հարկման համակարգ։ Վարչապետը հանձնարարել է առաջարկությունների հիման վրա համապատասխան հայեցակարգ մշակել։ Ատելության խոսք և բռնության հրապարակային կոչեր տարածողները կենթարկվեն քրեական պատասխանատվության։ Ազգային ժողովը այսօր առաջին ընթերցմամբ ընդունել այս և երեք քննարկված մյուս բոլոր նախագծերը։ Դրանցից մեկի շուրջ բուրըն քննարկում են ծավալել ձերբակալված անձանց տեսակցելու վերաբերյալ։ Լուսավոր Հայաստան խմբակցության նախագիծը միանշանակ չի ընդունվել իշխանական թևի պատգամավորների կողմից։ Նրանցից ոմանք դեմ են նախագծին և գործընկերներին կոչ են արել մերժել այն, սակայն մեծամասնությունը կողմ է քվեարկել և արժանացել ընդդիմադիրների ծափահարություններին։ Լուսավոր Հայաստանի կողմից առաջարկվող նախագիծը, որը վերաբերվում է նրան, որ հնարավորություն են ձեռնել առանց խոչընդոտի տեսակցելու պատգամավորը կալանավորված և ձերբակալված անձանց հետ, առաջարկում ենք մերժել, քանի որ գործող օրենսդրությամբ պաշտոնապես հայտնում են, որևէ արգելք չկա, որ պատգամավորը հանդիպի կալանավորված և ձերբակալված անձանց և լրացուցիչ կարգավորում դա չի պահանջում։ Խնդիրը առաջանում է միայն այն դեպքում, երբ քննիչի որոշմամբ սահմանափակում է դրված լինում տեսակցելու վերաբերյալ, բայց այս նախագիծը այդ հարցը չի կարգավորում։ Այո, օրենքով պատգամավորները անարգել հանդիպել են մինչև այն պահը, երբ որ Հայաստանում քաղաքբանտարկյալների թիվը մեծացավ և մի արտադրության նախարար սկսեց մեկնաբանել, որ իրավունք չունեք, քանի որ քննիչի արգելք կա, նախաքննության մարմնի արգելք կա։ Եվ այդ ժամանակ խնդիր առաջացավ, որ հստակեցում լինի, և այս նախաձեռնությունը բերվեց, և Նիկոլ Փաշինյանն էր զեկուցում ինքներ հեղինակը ելքտաշինքի ժամանակ։ Այսինքն, այո, պատգամավորները ունեն անարգել մուտքի իրավունք, ունեն անարգել հանդիպելու իրավունք, սակայն օրենքը մեկտաբանվում է արտադրության նախարարության կողմից, որ քննիչի արգելքի պարագայում ես չեմ կարող ձեզ թույլ տամ, բայց քննիչի արգելքը վերաբերում է այն մարդկանց, ովքեր որ կարող են ինֆորմացիա փոխանակել, դուրս հանել, ովքեր որ կասկածում են, որ պատգամավորը կարող է նման բան անել, նրանք հանցագործության կանխավարկածով են առաջնորդվում, օրինակ հենց հիմա դուք։ Եվ եթե այս օրենքը հիմա չընդունվի, դուրս է գալու, որ նախորդ իշխանության մեկնաբանությունից մինչև այսօրվա իշխանության բան չի փոխվել, այս օրենքի ինդիկատորը։ Ազնիվ չեն իմ գործընկերները, երբ նշում են, որ
չի կարող պատգամավորի մուտքը արգելել վեր, որտեվ ինձ բազմիցս արգելել են մուտքը քրեակատարողական հիմնարկներ, մասնավորապես Սարի թաղի գործով կալանավորված անձանց հանդիպելու, նշելու, որ քննիչը թույլ չի տալ եւ արդարադատության նախարարությունը այո պատգամավորի մուտքի արգելքը մեկնաբանել է յուրովի։ Հայաստանում ներկայումս եւ այլևս քաղաքբանտարկյալները չեն լինելու, օրենքները գործելու են այնպես, ինչպես գրված են։ Այսինքն այն ժամանակ ես ուղղակի ուզում եմ բոլոր նախկին գումարման պատգամավորներին նշեցնել, ոչ թե խնդիրը օրենքի հետ էր, այլ խնդիրը օրենքի կիրառման հետ էր։ Դա այդպես չէ, որ այսօր արգելքներ չեն դրվում։ Եվ դրվում են ու ճիշտ էլ հիմնավորում են, որովհետև իրավական ակտ, նորմատիվ իրավական ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 41-րդ հոդվածը հստակ ասում է, որ նորմը մեկնաբանվում է դրանում պարունակող բարերի ու արտահայտությունների տարածի նշանակությամբ։ Ասում են գրված է՝ մուտք գործել ազատ, մուտք ես գործել, բայց տեսակցել չկա։ Իսկ կներեք, մուտք ինչի համար պետք է գործենք այդ հիմնարկներ։ Կարող է գնում ենք մթնոլորտային ճնշումը չափելու, պարզ չէ, որ գնում ենք կալանավորված անձանց կալանքի պահման պայմանները նայելու։ ԶԼՄ-ների հետ կապված մուտքի ու ելքի հետ կապված հարցը լրագրողները ևս պետք է հնարավորությունից կարողանան օգտվել։ Շաբաթներ առաջ Նուբարաշեն քրեակատարական հիմնարկում պահվող ձերբակալված մի անձին ձեր երկու պատգամավորների այցելությունից հետո ես գնացել եմ, ինձ արգելել են հանդիպել այդ նշյալ ձերբակալված անձին, եւ ես ստիպված դիմել եմ ձեր նախարարին, Ռուստամ Բադասյանը չի կարողացել կարգավորել այդ հարցը, ես դիմել եմ դատավորին, այդ գործով, այդ գործը քննող դատավորին, միայն նրա արտոնությունից հետո ինձ ուրեմն թույլատրվել է հանդիպել այդ ձերբակալված անձին։ Սա նոր ժամանակների, մեր ժամանակների մասին է։ Մի քանի ամիս առաջ ընդհանրապես նոր կառավարության, նոր նախարարի օրոք, նոր իշխանության օրոք փորձեցինք այցելել կոնկրետ Արսեն Բաբայանին, ում գործը տարաբնույթ մեկնաբանություններ կար ում գործով, համացանցում տարբեր իրավաբանների կողմից։ Փորձեցինք իրենից պարզել իրավիճակը եւ իր զգացողությունները այդ ամենի վերաբերյալ։ Եւ մեզ արգելվեց։ Այո, մտմուտ գործեցինք ներս, մեզ թույլ տվեցին, հրավիրեցին, հյուրասիրեցին սուրճ, բայց դրա համար չենք մենք այնտեղ, չէ՞։ Եթե քննիչը արգելք դրելա, որը բացառիկ դեպքերում է այդ արգելքը կիրառվում, այդ ժամանակ չի կարող տեսակցել անգամ տանանդամը, որովհետև 100 գործից կարող է 1-2-ով նման դեպք լինի։ Իսկ եթե ձեր նշած դուք այցելել եք, ուրեմն մնացել են ինչ-որ մարդիկ, որոնք մնացել են հին տրամաբանության մեջ, եւ ես առաջարկում եմ այդ հին տրամաբանության մեջ մնաց մարդկանց կանխելու համար հավաքենք այդ տվյալները, ներկայացնենք արդարադատության նախարարություն եւ այժմ կմեկնաբանվի տվյալ օրենքը այնպես, ինչպես որ կա, եւ ոչ թե կմեկնաբանվի հին տրամաբանությամբ, կասեն մուտ գործեցիք դռնից ներս ու թողեք գնացեք։ Դուք լրիվ իրականությունը այլ կերպ եք ներկայացնում, մենք այլ։ Եթե ուշադիր լինեք, մենք երկու հոդվածում ենք փոփոխություն մտցրել եւ այն էլ մի քանի բառ ենք ավելացրել, որոնք ձեր նախանշած որևէ իրավակարգավորման հետ կապ չունեն։ Ես էլի պատրաստ եմ լսել ձեզանից առաջարկություններ։ Դուք չեք ներկայացրել ոչ մի առաջարկություն, բացառությամբ այն, որ անընդհատ բացական եք խոսում։ Ցանկանում եմ նաև տեղեկացնել, որ հանձնաժողովը նշված տվել է բացական եզրակացություն, բայց ձայները այնպես չի, որ միանշանակ են եղել։ Անձամբ ես կողմ եմ քվեարկել, հանձնաժողովի նախագահը նույնպես կողմ է քվեարկել, եւ հետեւաբար կներեք, ես ես բանի չեմ կարող դեմ քվեարկել, որտեղ ես եմ կարծում, որ միանշանակ չի, այո, պարոն Բաբաջյանի նշած կալանավորին ինքը չի կարողացել տեսակցել, բայց ես եւ Սերգեյ Ատոմյան օրինակ 5 օր առաջ կարողացել ենք այդ նույն մարդուն տեսակցել, հետեւաբար կարծում եմ արժի հնարավորություն տալ։ Քվեարկություն։ Կողմ 70 դեմ 21 ձեռնպակ 22 որոշումն ընդունվել է։ Երեք երեկոյան Ռուսաստանի եւ Թուրքիայի նախագահների միջև հրադադարի մասին ձեռք բերված պայմանավորվածությունից հետո հարաբերական անդոր էին դիտի գրեթե ողջ տարածքում։ Հրադադարի մասին պայմանավորվածությունը ուժի մեջ է մտել կեսգիշերին, սա հետևել է միջազգային դիպում ընթացող ռազմական թեժ գործողությունների փուլին, որից հետո Թուրքիան հայտարարել է նոր օպերացիա սկսելու մասին, որը կերում էր Գարնանային վախան անունը։ Փորձագետները կարծում էին նույնիսկ, որ թեժ գործողությունների ֆոնին ռուս-թուրքական բանակցությունները կարող են նույնիսկ ընդհանրապես չկայանալ։ Սակայն երեկ Վլադիմիր Պուտինն ու Էրդողանը հանդիպեցին Մոսկվայում, բանակցությունները տևեցին մոտ 6 ժամ։ Հրադադարից բացի կողմերը պայմանավորվել են Իդլիբում 12 կիլոմետր երկարություն ունեցող միջանցք ստեղծել և համատեղ բարեկեցություն անել։
Թուրքիան էլ հայտարարել է, թե իրեն իրավունք է վերապահում Սիրիայի կառավարական բանակի դեմ գործողություններ իրականացնել, եթե նրանց կողմից հարձակում լինի։ Սիրիայի նախագահ Բաշար Ասադը չի բացառում Դամասկոսև Անկարայի միջև դիվանագիտական հարաբերությունների վերականգնման հնարավորությունը, միանգամայն բնական կլիներ խաղաղ հարաբերություններ ունենալ հարևան պետությունների հետ, եթե ձեր հարցը այն է, թե արդյոք հնարավոր է դիվանագիտական հարաբերությունների վերականգնում, ապա իհարկե հնարավոր է, Ռոսիա 24 հեռուստաընկերությանը տված հարցազրույցում ասել է Սիրիայի նախագահը։ Նրա խոսքերով, սակայն, իրենք չեն կարող նման արդյունքի ասնել, քանի որ դեռ Էրդողանը աջակցում է ԱԲԿ-իչներին։ Անհրաժեշտ է ազատվել ԱԲԿ-իչների աջակցությունից, այդ ժամանակ իրավիճակը կվերադառնա, նախկինին ասել է։ Ասադը նաև նշել է, որ երկու ժողովուրդների միջև թշնամանք չկա, իսկ լարվածությունը կապված է քաղաքական շահերի հետ։ Սիրիան և Թուրքիան դիվանագիտական հարաբերությունները խզել են 2012 թվականին։ Աշխարհում թիվ 1 թեման մնում է կորոնավիրուսը։ Վերջին տվյալներով կորոնավիրուսով վարակված մարդկանց թիվը 98,424 է, նրանցից ավելի քան 55,600-ը ապաքինվել է, մահվան դեպքերը 3,386-ն են։ Վարակի առաջնային օջախ համարվող Չինաստանում կտրուկ նվազել են օրական մահվան դեպքերի թիվը, եթե շաբաթներ առաջ դա օրական 100-ով էր հաշվվում, այժմ մեկ օրում գրանցվել է 30 մահ։ Փոխարենը իրավիճակը բավական խնդրահարույց է Հարավային Կորեայում, Իտալիայում, Իրանում։ Հարավային Կորեայում ախտահարվածների թիվ ավելի քան 6,200 է, մահվան դեպքերը 40։ Իտալիայում ավելի քան 3,850 վարակակիր է գրանցվել, մահվան դեպքերը 148-ն են, իսկ Իրանում գրանցված ավելի քան 3,500 հիվանդներից մահացել է 108-ը, իդեպ զոհերից մեկը հայ է։ Իտալիայում ապակինվածները 400-ից ավելի են, Իրանում 730-ից ավելի։ Վրաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվը ասել է 9-ի, այս մասին հայտնել է Վրաստանի հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավար Ամիրան Գամկրելիձեն։ Նրա խոսքերով, բոլոր նոր դեպքերը բացահայտվել են Իտալիայից, միևնույն չվերթով ժամանած ուղևորների մոտ, դրանք իրար առնչվող դեպքեր են մեկ ընտանիքի ներսում, նրանք հանդիպել են Իտալիայում և անցած կիրակի վերադարձել են Վրաստան։ Բոլորը միջին տարիք են, ասել է Գամկրելիձեն, բոլոր 9 հիվանդներից ներկա պահին միայն մեկի մոտ է հիվանդությունը ծանր ընթանում, խոսքը 44-ամյա տղամարդու մասին է։ Ռուսական լրատվամիջոցները հայտնել են Մոսկվայում հայազգի սրտաբան Լալա Հովանիսյանի սպանության մասին, ըստ լրատվամիջոցների նրան սպանելու մեջ կասկածվում է ամուսինը։ Լրատվամիջոցների տվյալներով ամուսինների 19-ամյա որդին զանգահարել է ոստիկանություն և հայտնել, որ իր դռան թակոցներին և հեռախոսազանգերին տանիցիները չեն արձագանքում։ Դեպքի վար ժամանած իրավապահները բացել են դուռը և տեսել են Հովանիսյանի դիակը, կտրած ծակած վերքերով, ինչպես նաև նրա ամուսնուն, որը արյան մեջ է եղել։ Ինչպես նշում են լրատվամիջոցները, տղամարդը ենթադրյալ սպանությունից հետո փորձել է ինքնասպան լինել, սակայն դա չի հաջողվել, դրան անմիջապես հոսպիտալացրել են։ Բժիշկները այժմ պայքարում են նրա կյանքի համար, երբ գիտակցության կա, նրան կհարցակնեն։ Նրա դեմ արդեն գործի արուցվել սպանության հատկանիշներով։ Նախնական տվյալներով սպանության դրտապատճառը խանդն է եղել, նրանք ամուսնացած են եղել 21 տարի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիրը հանձնել 105-ամյա մեր հայրենակից Նուրհան Յուսուփովիչին։ Նա ծնվել է Ստամբուլում 1915 թվականին, այս մասին տեղեկացրել է վարչապետը լուսանկար հրապարակելով իր Facebook-յան էջում։ Քիչ առաջ այցելեցի հատուկ պայմաններում ապրող մեր 31 քաղաքացիների կեցավայր, ծանոթանալու նրանց կեցության պայմաններին և ինքնազգացողությանը, բոլորը ապահովված են անհրաժեշտ ամեն ինչով և իրենց լավ են զգում, հարողջապահության նախարար Արսեն Թորոսյանն է գրել։ Լրագրող և բլոգեր Լուսի Քոչարյանը Միացյալ Նահանգների Պետքարտուղարության կողմից արժանացել է կանանց խիզախության մրցանակի, այն շնորհել է Միացյալ Նահանգների առաջին տիկին Մելանիա Թրամփը։ Լուսի Քոչարյանը առաջին հայն է, որ արժանանում է այս մրցանակին։ Միացյալ Նահանգների Պետքարտուղարության կողմից տրվող կանանց խիզախության ամենամյա մրցանակը շնորվել է տարբեր երկրներից 12 կանանց։ Միացյալ Նահանգների Պետքարտուղար Մայք Պոմպեոն իր ելույթում ընդգծել է, որ մրցանակ ստացած բոլոր կանայք խորհրդանշում են արիության դեմքը և ոգեշնչում բոլորին։
Մենք պետք է պատվենք այս կանանց ամեն օր, այս խիզախ կանանց, որ այժմ բեմում են եւ աշխարի բոլոր այն կանանց, ովքեր կատարում են հրաշալի աշխատանք, որը կարևորագույն նշանակություն ունի մեր ընտանիքների, մեր երկրների եւ ամբողջ աշխարի համար։ Մրցանակը կանանց հանձնել է Միացյալ Նահանգների առաջին տիկին Մելանիա Թրամփը։ Նա իր խոսքում ընդգծել է, որ հպարտ է կանգնել նման կանանց կողքին։ Պատմության ընթացքում կանայք երկարատև ազդեցություն են գործել հասարակության վրա։ Նրանցից յուրաքանչյուրը խիզախության և առաջնորդության բացառիկ հատկանիշներ է ցուցաբերել, հաճախ սեփական կյանքը վտանգի տակ դնելու գնով։ Կանանց խիզախության մրցանակի արժանացածների շարքում առաջին անգամ հայտնվել է մեր հայրենակցուհին, լրագրող և բլոգեր Լյուսի Քոչարյանը։ Նա հայտնի է դարձել նրանով, որ Facebook-յան իր էջում բռնության ձայնը հեշթեգով հրապարակումներ էր անում, որի շրջանակներում հայ կանայք, չբացահայտելով իրենց անունները, պատմում էին իրենց նկատմամբ բռնության մասին։ Լյուսի Քոչարյան Հայաստանից, որպես նվիրված լրագրող, Լյուսին շնորհվում է այս մրցանակը սեռով պայմանավորված բռնությունների մասին իրազեկության բարձրացման և դրանց դեմ պայքարի առաջնորդման համար, մտավոր խնդիրներ ունեցող երեխաների իրավունքների պաշտպանության և կանանց ու երեխաների հանդեպ խտրականության մասին բարձրաձայնելու համար։ Մրցանակաբաշխությանը ներկա է եղել նաև Հայաստանի Հանրապետության վարչապետի տիկին Աննա Հակոբյանը։ Մրցանակը ստանալուց հետո Լյուսի Քոչարյանը պատասխանել է լրագրողների հարցերին։ Նա իր խոսքում նշել է, որ իր կատարած աշխատանքին արձագանքը Հայաստանում բացասական էր։ Ցավոք, հայերն ունեն շատ այսպես լավատեսական, քողարկող մոտեցում այսպիսի տաբուավորված խնդիրների ու թեմաների նկատմամբ։ Մարդիկ չեն ուզում առերեսվել իրականության հետ, մարդիկ չեն ուզում լսել այսպիսի ցավոտ դաժան պատմություններ երեխաների, աղջիկ երեխաների, դեռահասների կանանց նկատմամբ, իրենց սեփական ընտանիքի անդամների կողմից, անծանոթ տղամարդկանց կողմից։ Այս ամենը շատ ցավոտ է, որովհետև եթե նրանք առերեսվեն, նրանք ստիպած են լինելու լուծումներ փնտրել։ Իսկ դա ավելի բարդ է։ Լյուսի Քոչարյանը նաև Հայաստանում կանանց նկատմամբ բռնության խնդրի լուծման ուղիները առաջարկել։ Հիմա ես տեսնում եմ, որ երկու ուղղությամբ պետք է լուծումները գնան։ Մեկը երկարաժամկետ սոցքարոզի կրթության, սեռական կրթության դաստիարակության միջոցով, մեկը հրատապ քայլեր ձեռնարկելու։ Շուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Գյումրիում կենցաղային վեճև խանդի հողի վերա 28-ամյա տղամարդը ծեծ է ենթարկել 43-ամյա ընկերուհուն և նրա 13 տարեկան դստերը։ 3:15:40-ին տեքստիլ թաղամասի տներից մեկում ոստիկանները հայտնաբերել են կնոջ դին բռնության հետքերով, իսկ նրա աղջիկը ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխվել է Գյումրի մոր և մանկան ավստրիական հիվանդանոց, որտեղ նրան վիրահատել են, իսկ անցած գիշեր աղջկան տեղափոխել են Երևանի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Ընտրում տեղեկացնենք նաև, որ տղամարդը ձեռ բակալվել է։ Այլ թեմաներից կխոսենք Շանթ Նյուզի եթերում։ Տեսակետներ դատական օրենսգրքի փոփոխությունների վերաբերյալ Վարքավաճ Հայաստան խմբակցության դիրքորոշումը ըստ Գագիկ Ծառուկյանի։ Ծաղկաձորում չկան խուճապային տրամադրություններ, հիմքային խմբակցության անդամը տպավորություններն է պատմում լրագրողներին։ Նշված թեմաներին կանադառնանք Շանթ Նյուզի եթերում, Շանթի եթերում առայժմ այսքանը։